Աշխարհացույց կրթական հարթակի կողմից կատարում ենք նախագծային աշխատանք։ Թեման է կամրջելով հայրենիքն ու եվրոպական կրթությունը քարտեզագրելով Շիրակ Գասպարյանի ուղին։ Ես Արարատ Քոքոբելյանն եմ, հարցազրույց վերցրել նրա մայրիկից, ով նաև իր դասվարն է հանդիսանում։ Մենք գիտենք, որ դուք եք եղել Շիրակ Գասպարյանի դասվարը, որպես դասվար սեփական երեխային պարապելը դժվար է եղել։ Ոչ, շատ հաճելի է եղել լինել սեփական երեխայի նման տղայի դասվարը։ Ես Միլենա Ալավերդյանը, վերցրել եմ հարցազրույց Շիրակ Գասպարյանի քրոջից, Շահանե Գասպարյանից, նրա կյանքի և բարոյական հատկանիշների մասին։ Ինչ մարտահրավերների կամ դժվարությունների է հանդիպել Շիրակը։ Դժվարությունները հիմնականում կապված էին նրանց հետ, որ ինքը գյուղական համայնքի բնակիչ էր, ինչպես որ մենք, եւ հնարավորությունները այստեղ սահմանափակ էին, որպեսզի իր նպատակներին կարողանա հասնել, կարողանա բոլոր ծրագրերին ակտիվ ձևով մասնակցել, անընդհատ կապը պահում էր մայրաքաղաքի հետ։ Դժվարությունը հիմնականում տարածքի հետ էր կապված։ Իսկ ինչպիսի սխալներ կամ ինչպիսի ձախողումներ է ունեցել և ինչ վերաբերմունքի է արժանացել այդ ձախողումներից ելնելով։ Ձախողումներ որպես այդպիսինը խոշոր չեմ նկատել։ Հիմնական սխալը կայանում էր նրանում, որ ոչ ցանկալի անձանց էր վստահում, այդ թվում նաև նրանց, ովքեր հասարակական բարձր դիրք էին գրավում, իսկ հիմնական խռովությունը արդեն ներքին խռովությունն էր։ Ինքը իրեն չէր ներում, որ ճիշտ վերլուծություն չի կատարել, մարդկանց ամբողջությամբ չի կարողացել բացահայտել և դժվարությունների է հանդիպել։ Մարդկային արժեքների կորստի հետ էր բախվում հիմնականում։ Հարցը։ Իսկ արդյոք հանդիպել է որոշակի քննադատությունների, այսինքն հայտնվել է քննադատությունների թիրախում։ Այո, մշտապես կարող եմ ասել, որ քննադատությունների կիզակետում էր գտնվում, քանի որ ուներ իր ընդգծված կարծիքը դեռևս դպրոցական տարիքից, ինքը սիրում էր ընդգծել իր կարծիքը, հայտնել, բարձրաձայնել, երբևէ կոմպլեքսներ չի ունեցել այլակարծությամբ հանդես գալու, իսկ մենք գիտենք, որ սովորաբար հասարակությունը աշակերտների, ուսանողների բարձրացած կարծիքները այդքան էլ չի ընդունում, տեղ չի տալիս, որովհետև մտածում են, որ իրենց դիրքից ելնելով սովորաբար իրենց ասածը բացարձակ ճշմարտություն է, այսինքն այլակարծությունը այդքան էլ տեղ չի ունեցել։ Դրա համար քննադատության կիզակետում էր միշտ։ Ձեր պատասխանից եւս մեկ հարց առաջացավ, ինչպիսի հայացքների կրող է եղել։ Ինքը ավելի շատ պահպանողական էր։ Այսինքն այսպես կարծրացած արժեքների կրող էր ինքը, ու պնդումները ինքը կարողանում էր լիարժեք ներկայացնել, բացատրել, ինչու է այդպես կարծում, ինչու փոփոխության չի ենթարկվում։ Իհարկե ինքը նաև լավ լսող էր, պասիվ լսողի դերում չէր։ Լսում էր, ընկալում էր, ըմբռնում էր, բայց երբևէ չի ունեցել խնդիր ինչ որ մեկի կարծիքը ընդունել որպես բացարձակ ճշմարտություն ու դրանով շարժվել, բայց լսելու կարողություն իհարկե ուներ։ Ես Նարեա Աթաբեկի ունեցել եմ հարցազրույց իր դասղեկ Ալիսա Սարուխանյանի հետ։ Ինչ անձնային որակներ է ունեցել Շիրակ Գասպարյանը։ Շիրակ Գասպարյանը իսկական հայեցի որակներ ուներ։ Երբ իրեն նայում էիր, ավելի էիր զգաստանում, իր հայացքի մեջ կար հայեցի դաստիարակություն, հայեցի բնավորություն, շատ լուրջ էր իր հասակակիցների, տարեկիցների համեմատ և ոչինչ ավել չէր խոսում։ Աշխարհացույց կրթական հարթակի շրջանակներում իրականացնում եմ հետազոտություն Շիրակ Գասպարյանի Սուրբ Զորավոր եկեղեցում։ Արժեքներ, որոնք շատ հաճախ ինքնաբերաբար են, բայց կան մնայուն արժեքներ, որոնց հետ հարաբերվում ենք երևի թե Ես Նարինե Եգանյանս հետազոտել եմ Աչաջուր գյուղը, որտեղ մեծացել է Շիրակ Գասպարյանը և ստեղծել փին և ցուցադրություն։ Ես Արարատ Քոքոբելյանն եմ, հետազոտել եմ Շիրակ Գասպարյանի մանկությունը և ստեղծել եմ փին նրա մանկության մասին։ Ես Էրիկա Ղալթախչյանս կատարել եմ հետազոտություն Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի մասին, որտեղ սովորել է Շիրակ Գասպարյանը, պատրաստել եմ փին և ավելացրել ցուցադրության բաժնում։ Ես Սայինե Միրզոյանն եմ, կատարել եմ հետազոտություն Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի Շիրակ Գասպարյանի անվան լսարանը, որտեղ նաև այցելություն ենք ունեցել նախագծային աշխատանքի թիմով և դրա վերաբերյալ պատրաստել եմ փին և ցուցադրություն։ Միասին տարբեր կատակներ էինք անում, տարբեր այսպես խնդիրներ էինք քննարկում։ Ամեն դեպքում հետաքրքիր միջավայր էր, անկեղծ միջավայր էր։ Այսօրվա ուսանողն ու 10 տարի առաջվա ուսանողը իրարից շատ տարբերվում են։ Ես Տարոն Փիրումյանն եմ, կատարել եմ հետազոտություն Չեխիայի Կառլովի համալսարանի մասին, ստեղծել փինգ և ավելացրել ցուցադրության մեջ։ Ես Նարե Աթաբեկյանս հետազոտել եմ Շիրակ Գասպարյանի ստեղծագործական ուղին, ասմունքել նրա բանաստեղծությունների ցիրուցան իղձերը, ստեղծել փին և տեղադրել ցուցադրության մեջ։ Ես Աննա Գասպարյանս կատարել եմ հետազոտություն Շիրակ Գասպարյանի մարտական ուղու վերաբերյալ, ինչպես նաև կատարել եմ հետազոտություն Հադրութ քաղաքի մասին։ Դրա հիման վրա էլ ստեղծել եմ Հադրութի փինը և ավելացրել ցուցադրության մեջ։ Ես Մանե Թամրազյանս հետազոտել եմ Շիրակ Գասպարյանի մեդալն ու շքանշանը, ստեղծել եմ փին և ցուցադրել եմ։ Ես Անահիտ Ղազարյանս կատարել եմ հետազոտություն Շիրակ Գասպարյանի հիշատակին կառուցված Սուրբ Զորավոր եկեղեցու մասին, պատրաստել փին և ցուցադրություն։ Որպես նախագծի վերջնարդյունք աշխարհացույց կրթական հարթակում ստեղծել ենք ցուցադրություն նվիրված Շիրակ Գասպարյանի կյանքին, հերոսական և ստեղծագործական ուղուն։ Այս ընթացքում ներկայացրել ենք նրա կյանքի կարևորագույն դրվագները, հայրենիքի պաշտպանության ընթացքում նրա կատարած քաջագործություններն ու անձնազոհությունը, ինչպես նաև նրա մտավոր և ստեղծագործական կողմերը որպես խելացի երիտասարդի և գրողի։ Աշխարհացույցը հնարավորություն տվեց մեզ, սովորողներիս, պատկերավոր ձևով ներկայացնել մեր հերոսի անցած ուղին, նրա մասնակցությունը հերոսական պայքարին, ինչպես նաև նրա մեզ ժառանգություն թողած նյութական և ոչ նյութական արժեքները։ Աշխարհացույց կրթական հարթակը դարձավ ոչ միայն կրթական, այլ նաև տեղեկատվական հարթակ։